մարդը փիչանում իր ծրագիրը եւ որ ինվեստորը որ հավանում է միտքը, սեղմում է կնոկային ու պատտվում է այդ ինվեստորի այդ ծրագրի մեջ ներդրում է կատարում։ Այս էսքիզները կվերածվեն կադրերի, իսկ կադրերը 12 մասանոց ֆիլմաշարի։ Լավագույն ստարտափերների ու տեխնոուղեղների իրական պատմություններին գումարել են գիտաֆանտաստիկ ժանրին հատուկ տարրեր ու ստացել Mask Factor տեխնոկոմեդիան։ Սցենարն ամերիկյան մեդիա հսկա Netflix-ին գրավել է։ Շուտով կսկսեն նկարահանումները Հայաստանում։ 4 ընկերոջ մասին է, ովքեր ունենում են միտք, ու իրանցից մեկ ունենում է միտք։ Հետո այդ միտքը փորձում է դարձնել համաշխարհային միտք։ Ինքը արհեստական բանականությունը, ինքը փորձում է ստեղծել մարդու digital copy-ն։ Այսինքն իր հայրիկը մեկնում է Mars, ապեն կապսուլայի մեջ քնած է, ինքը կարոտել է իր հայրիկին ու միամիտ ինքը հայտնագործությունն ու չբացեմ չակերտներ ու ստեղծում է հայրիկի digital copy-ն։ Սերիալ նկարելու գաղափարը պրոդյուսերը պատմում է մոտ 15 տարի է ուներ մտքում։ Տեխնոսերիալ նկարելու գաղափարը եկավ պատերազմից հետո։ Մտադիր են տարբեր ազգերի հեռուստադիտողներին գրավել այն մարդկանց պատմություններով, որոնք փոքր երկրից փոխում են մեծ աշխարհը։ Արամ Խաչատրյանը հայ է, օքեյ, ընդունում ենք, շատ լավն է, ֆանտաստիկ է, բայց հիմա կան ընկերություններ, ովքեր աշխարհ են փոխում, ու այդ ընկերությունների մասին քիչ են խոսում։ Իսկ սերիալը, որը կգնա դրսի սթրիմինգի պլատֆորմայով, դրանից լավ տարբերակ չկա, որ Հայաստանի մասին խոսեն։ Mask Factor-ը ցույց կտա նաև IT ոլորտն ինչպես որ կա, ինչպես են աշխարհի նորարարները գաղափարը կոդ դարձնում, հետո բերում մեր կյանք։ Ֆիլմի դերասաններից ընդամենը մեկի անունն է այս պահին հայտնի՝ Լևոնն է։ Հիմա օրերով ընկերություններով է շրջում, ծանոթանա, շփվի, որ կարողանա մտածել ու ապրել ծրագրավորողի նման։ Իրանք իրար հետ դիալոգ են ունենում, բան չեմ հասկանում, ու հետո որ կամաց-կամաց սկսում ես հասկանալ, շատ հետաքրքիր աշխարհ է, շատ է կոդեր գրել իրանց խոսակցությունները, բա ու հիմա ես որպես դերասան ներգրավում եմ լրիվ այդ մարդկանց կյանքի մեջ։ 5 տարուց ավելի է արհեստական բանականությունը աշխարհին Armenian Intellect հայկական բանականություն ներկայացնող թիմի հիմնադիրն ասում է, մոտ 15 տարուց կմոտենանք ֆիլմի իրականությանը, բայց դեռ հեռու ենք ռոբոտների հետ ապրելուց։ Վերցնելով դա, որ Հայաստանում լավ բազա ունենք ինտելեկտի, և լավ պատկերացում ունենք մաթեմատիկայից եւ մնացած ուրիշ լավ գիտություններից, հնարավորություն կա եւ նմանատիպ բաներ ստանալ եւ Հայաստանում։ Թիմը խոստանում է, եւս 3 ամիս ու ֆիլմաշարի առաջին սերիան հասանելի կլինի 200 միլիոնից ավել բաժանորդ ունեցող Netflix-ի ցանցում։ Լիլիթ Հարսունյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։